Շաբաթն ավարտվում է եւ ճիշտ ժամանակն է ամփոփել Զինուժի օրակարգային թեմաները։ Բարի երեկո։ Առաջիկա 45 րոպեներին մենք կներկայացնենք բանակային վերջին 7 օրվա գլխավոր իրադարձությունները։ Մեր հիմնական թեմաների մասին նախ մի քանի բառով եւ մեկ տեսաշարով։ Ճամբարային հավաք պատանի երկրապահների համար հայկական բանակի կրտսեր հերթափոխին ողջունել է պաշտպանական գերատեսչության ղեկավարը։ Համարային զորակոչը շարունակվում է ծնողների մաղթանքով, հոգևորականների օրնանքով եւ մարտական տրամադրությամբ զինակոչիկները մեկնում են զորամասեր։ Նորակոչիկների առաջին քայլերը մշտական տեղակայման վայրում, նոր հերթափոխը պատրաստվում է երթման հանդիսավոր արարողությանը։ Շարունակվում են նաեւ այլընտրանքային ծառայության ծրագրերը, բարեփոխված պատիվ ունեմը նոր պայմաններ է առաջարկում։ Եվ հատուկ ռեպորտաժ սահմանապահ համայնքի մասին Տավուշի բերքաբերում ապրում են զինվորի կյանքով ու զինվորական ժամանակացույցով։ Թողարկումը սկսենք պատանի երկրապահների ճամբարի մասին ռեպորտաժով։ Հայաստանի եւ Արցախի դպրոցականներն այս շաբաթ ուղևորվել են Հանրապետության հյուսիսարևելք, ճամբարականներին ողջունել է պաշտպանության նախարարը։ Դավիթ Տոնյանը ծանոթացել է ճամբարի պայմաններին, զրուցել դեռահասների հետ, կարևորել պատանիների պատրաստությունն ու հայրենասիրական դաստիարակությունը։ Երկրապահների հավաքը կտևի 1 ամիս, այդ ընթացքում մայրաքաղաքի ու մարզերի Արցախի ու Սփյուռքի 400 երեխա 10 օր կանցկացնի Սևանի ափին բացազատված ճամբարում եւ կապրի զինվորի կյանքով։ Գեղարքունիքի մարզ Գյուղ Ծովինար երկրապահ կամավորականների ուսումնամարզական ճամբար։ Հարությունյան եղբայրներն արմավիրից են եկել ու պատրաստվում են 10 օր ապրել զինվորական կարգով բանակի ժամանակացույցով։ Մենք պետք է դառնանք զինվոր եւ զինվորության համար, զինվոր դառնալու համար սա մեզ շատ օգտակար է։ Շատ կարեւոր է, որ բոլորս այս տարիքից սովորենք զինվորական ինչ-որ բաներ, որ ապագայում լավ անենք։ Բանակային կյանքի ու խիստ ռեժիմի մասին լսել են ծնողների, ծավակ եղբայրներից եւ հիմա հնարավորություն ունեն շարք կանգնել, վերադասի առաջ պատվի առնել, ջոկի կազմում առաջադրանք կատարել։ Ես իմ երկիր պաշտպանելով գիտեմ, որ հաստատ շատ լավ բան եմ անում իմ կյանքի վերջ, ոչ թե ծառայելու եմ հայրենիքին։ Եղբայրների կողքին պատանիներ են Հանրապետության բոլոր մարզերից, մայրաքաղաքից ու Արցախից, հյուրեր կլինեն նաև Սփյուռքից։ Տղաների կողքին քիչ չեն նաև աղջիկները, պատանի երկրապահ են ու մեծ սիրով եկել են ճամբար զինվորական գործը սովորելու, մարզվելու։ Պետք է կարգապահ լինեմ, չթողնեմ, որ երեխեքը կեղտոտեն, միշտ ուշադիր լինեմ, որ իրանց ասած ժամին մենք շարված լինենք։ Երկրապահ կամավորականների միությունը վերջին ամիսներին ճամբարը նորոգել է, կազմել է միջոցառումների ցանկը, առաջիկայում սպասվում ֆունդ մարզական մրցույթներ, խաղեր, դասախոսություններ։ Զուսամա ձեռնամարտ, ռազմագիտություն, շարային պատրաստականություն, ֆիզիկական պատրաստականություն, տեղագրություն, քրական պատրաստականություն, այն ամենի շարքավորը զինվորներ։ Բացման հանդիսավոր արարողությունը միության ղեկավարի ներկայությամբ է նախարարների, պատգամավորների, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Ողջույնը զինվորական կարգով է, ճամբարի շարահարապարակում դրոշակակիրների քայլով, նվագախմբի հնչյունների ներքո։ Պատանի երկրապահներին շնորհավորում է միության նախագահը Մաղթում անմոռանալի օրեր ճամբարային հավաքի ընթացքում։ Շնորհավորանքին միանում է նաև պաշտպանական գերատեսչության ղեկավարը։ Նախարար Տոնյանն ընդգծում է, որ կարևոր է յուրաքանչյուրի պատրաստակամությունն ու ցանկությունը նախազորակոչային տարիքում։ Առանձնահատուկ ողջույն եմ հղում եւ շնորհակալություն հայտնում մեր պատանիների ծնողներին։ Նրանց ճիշտ ճամփի վրա դնելու, խրախուսելու եւ նրանց հայրենասիրական դաստիարակության համար։ Իսկ մեր պատանիներին, նրանց ավագընկերներին մաղթում եմ հաջողություններ, արդյունավետ ու հագեցած ճամբարային օրեր եւ առհասարակ ազգանվել բոլոր նախաձեռնությունների մտահղացումների իրականացում։ Սովորեք, սիրելի պատանիներ, սովորեք, հմտացեք, պատրաստեք եւ ապրեք որպես երկրապահ։ Դուք մեզ շատ եք հարկավոր։ Դուք շատ եք հարկավոր մեր երկրին եւ դուք շատ եք հարկավոր մեր ազգային իրերի իրականացման համար։ Շնորհավորում եմ բոլորիս։ Թե ինչ կսովորեն նորեկները պատանի երկրապահի հնաբնակներն են ցուցադրում՝ ֆիզիկական վարժանքներ, մարտարվեստի կանոններ, կրվելու եւ հաղթելու գործնական դասընթացներ։ Հանդիսավոր բացումից անմիջապես հետո գործադիրի եւ օրենսդիրի անդամները շրջում են ճամբարի տարածքում, ծանոթանում բուժ սպասարկման, զորանոցային, գրադարանային շենք շինությունների պայմաններին, մարզական գոտիներին, զրուցում ճամբարականների հետ։ 1 2 3 4 5
ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանը հյուրերին եւ պատանիներին վստահեցնում է ճամբարում նորոգումները շարունակելու են, ավելի են կատարելագործելու պայմանները, ավելացնելու են նոր ենթակառուցվածքներ ճամբարի գործունեությունը լիարժեք դարձնելու համար։ Շատ բարձր մակարդակով սիրականից վերանորոգման աշխատանքները, տարբեր հարցերում գործկետը ընդհանուր խոհանոցը բանդերի մակարդակով սարքացակ մտնեկարի եւ էս 15-ից մինչև 25-ը հանգստանալու են 370 երեխա, որոնցից 110-ը իրանց ղեկավարների հետ միասին Ղարաբաղից են։ 300-ից ավելի երեխաների մասնակցությամբ եւ ստորաբաժանումների հրամանատարների հսկողության ներքո ճամբարային հավաքը կտևի 10 օր։ Հավաքի ավարտին էլ կամփոփեն արդյունքներն ու կպարգևատրեն լավագույն թիմերին ու լավագույն պատանիներին։ Դավիթ Դավթյան, Անդրանիկ Արթունյան, Զինուժ։ Եվս 10 օր եւ Զինուժի համալրման համապետական գործընթացը կավարտվի։ Սահմանված կարգի համաձայն զինակոչիկներին զինվորականներն ընդունում են տարածքային զինկոմիսարիատներում, գրանցում են, վերջին զննություն անցկացնում եւ ծափողջուններով ճանապարհում կենտրոնական հավաքակայան։ Հենց այստեղ զինակոչիկները հանդերձավորվում են եւ վիճակահանությամբ որոշում ծառայության վարը։ Այս շաբաթ նույնպես Զինուժի նկարահանող խմբերն աշխատել են զորակոչային մարմիններում, հետեւել գործընթացին ու զրուցել մեր նորօրյա զինծառայողների հետ։ Հովհանես Պարաշյանն է պատմում։ Զորակոչի Գերիկ Եփրեմյանն է Երևանից կազմ ու պատրաստ վաղ առավոտյան զինկոմիսարիատ է ներկայացել։ Բանակ զորակոչվելու ժամանակն է։ Բարի ծառայության մաղթանքով էլ սկսվում ու ավարտվում է զորակոչային յուրաքանչյուր օր։ Էրիկն ու մյուսները ծառայության են մեկնում իրենց հետ տանելով հարազատների ու ընկերների խորհուրդները, զգոն լինել, լսել հրամանատարներին եւ չհուսահատվել դժվարություններից։ Ինքը մանկուց երազել է զինվոր դառնալ, եւ երբ օրան ասում էի, բոլոր տղաներն էլ զինվոր են դառնալու, ինքը ասում էր, ես քաջ զինվոր եմ դառնալու։ Խնդրում եմ Աստծուն, որ բոլոր զինվորները անցնեն այս ծառայությունը անփորձանք, բոլոր իրանց տան մի ճրագնեն, որ անպայման պիտի հետ վերադառնան։ Զորակոչիկներին զինկոմիսարիատի բակից ճանապարհում են բարձր տրամադրությամբ երկու պարով, սակայն միջև հավաքակայան մեկնելը երիտասարդները եւս մեկ կանգառ ունեն։ Հոգեվոր օրհնությունը ստանում են եկեղեցում կողքողքի։ Քահանայի մաղթանքն է ու հորդորը մեկը մյուսին թիկունք լինել, միասնաբար ու պատվով կատարել հայրենիքի պաշտպանի առաքելությունը։ Ես ձեզ բոլորիդ մաղթում եմ խաղաղ ծառայություն, որպեսզի խաղաղությամբ ծառայեք ձեր հայրենիքի, ձեր ծնողների։ Հոգևոր հոր օրհնությունը ստացանք, իսկ հիմա գնում ենք հանրապետական հավաքակայան։ Հանրապետական հավաքակայանի անձնակազմը նորեկներին է սպասում։ Զորակոչիկները նախ դիմավորման կետում ստանում են պայմանական համարով անվանապիտակները։ Երեփեմյան Էրիկ, Արմեն, 85։ Հաջորդ փուլը բուժ զննությունն է։ Եվս մեկ անգամ բժիշկները լսում են զինակոչիկների առողջական գանգատները եւ չափում ջերմությունը։ Բուժ զննության փուլն անցա, բարեբախտաբար առողջական խնդիրներ չունեմ, դրամադրությունը հիանալի է եւ բարձր դրամադրությամբ շարժվում ենք առաջ։ Քայլերն ուղղվում են դեպի մանդատային հանձնաժողով։ Զինակոչիկ ու ապագա ծրագրավորող Էրիկ Եփրեմյանի հետ հանձնաժողովի անդամներն ավելի մասնագիտական են զրուցում, ստուգում գիտելիքները, հետո միայն կայացնում որոշումը։ Երիտասարդը կզորակոչվի ընդհանուր հիմունքներով, թե կծառայի ուսումնական զորամասում։ Հանձնաժողովը ինձ քննեց, տվեցին մաթեմատիկական հարցեր, գերազանց պատասխանելուց հետո որոշվեց, որ ես պետք է ծառայեմ ուսումնական տեխնիկական զորամասում։ Օրվա կեսին եւ մինչեւ համազգեստ ստանալը տղաները ճաշում են։ Զինվորական այս ճաշարանից դժգոհողներ չկան, ճաշացանկը հարուստ է ընտրության լայն հնարավորությամբ։ Սնունդը շատ համեղ է, ուտում ես ու չես կշտանում, երևում է, որ սիրով են սարքել։ Եվ զինվորական ծառայության ամենատեսանելի սենյակը, այստեղ հանդերձավորվում են հավաքակայանի անձնակազմը յուրաքանչյուրին օգնում է ընտրել իր չափերով համազգեստը եւ հանդերձավորվել զինվորական կարգով։ Փոքրուց երազել ես համազգեստը հագնեի ու վստահ եմ, որ շատ լավ զինվոր եմ դառնալու, ծառայելու եմ հայրենիքիս։ Արդեն զինվորական հանդերձանքով Շարքային Եփրեմյանը շտապում է խոստովանել առաջին զգացողությունները։ Հայոց բանակի համազգեստը կրել է պատիվ է ու հպարտություն, որով ոգեշնչված պետք է ծառայել եւ անառիկ պահել հայրենիքի սահմանները։
Համազգեստ կրելով ես ավելի շատ եմ պատասխանատու լինում իմ ընտանիքի համար, իմ ընկերների համար, նրանց պաշտպանելու, նրանց թիկունքին կանգնելու համար։ Ինձ թվում է ամեն տղա պետք է այդ իրակյանքի հետ 2 տարի ծառայի, որովհետև ինքը շատ լավ դպրոցա, ինձ շատ են ասել ու ես հասկանում եմ կարևորությունը, որովհետև մենակ ֆիզիկապես չի կոփում, այլ հոգեպես։ Մոտենում է զորակոչային գործընթացի եզրափակիչ փուլը, հոգևոր սպասավորների ներկայությամբ, օրհնությամբ ու միասնական աղոթքով։ Վիճակահանության կարգին ծանոթանալուց հետո զորակոչիկները մեկ առ մեկ մոտենում են թմբուկներին և ընտրում այն զորամասը, որտեղ անցկացնելու են ծառայությունը։ Կապի ուսումնական կենտրոն, Էրիկի ու մյուս տղաների վիճակահանությանը հետևում են ծնողները տեսակապի միջոցով։ Գործընթացն ավարտելուն պես հարազատները ևս մեկ հնարավորություն ունեն տեսնելու և բարի ճանապարհ մաղթելու իրենց զավակներին։ Իմ մյուս տղան էլ ա ծառայել, վերադարձել ա, ես տղայիս համար էլ ես մի վարկյան չեմ կասկածում, որ ամեն ինչ լավ ա լինելու, Աստված թող բոլոր մեր երիտասարդներին, բոլոր մեր զինվորներին ուժ երան, որ ծառայեն և բոլորը վերադառնան տուն։ Ժամերանց արդեն նորակոչիկները կլինեն իրենց զորամասերում, կսկսեն մարզվել ու պատրաստվել։ Շաբաթներանց բարձր տրամադրությամբ ու կրկին ծնողների ներկայությամբ հանդիսավորությամբ երթվելու են։ Ծառայում է Հայաստանի Հանրապետությանը։ Հովհանես Պարաշյան, Ֆելիկս Շախտոյան, Զինուշ։ Զորակոչը թերևս ներգաղթի ամենայուրօրինակ և հուզումնալից խթանն է։ Շատերն են այսօրերին վերադառնում հայրենիք, շտապում մոտակա զինկոմիսարիատ ու զորակոչվելու պատրաստակամություն հայտնում։ Անցած 3 շաբաթների ընթացքում տուն վերադարձած և զորակոչված տղաներն ընդգծում են, որ հայ լինելու ամենամեծ գրավականը հայրենիքի պաշտպանության գործին մասնակցելն է, դիրքեր բարձրանալը և հետո միայն պատվով բնակության վայր վերադառնալը։ Գերմանիայից հայրենիք վերադարձած Հովհանես Դավթյանին դիմավորել և զինկոմիսարիատ է ուղեկցել մեր գործընկեր Ներսես Իվանյանը։ Վաղ առավոտյան փոքրասակ եղբայրներին չարթնացնելու համար անաղմուկ շարժվելով Հովհանեսը, նրա մայրն ու տատը տնից դուրս են գալիս բակ։ Զիմաթուժերում ծառայելու նպատակով Գերմանիայից հայրենիք վերադարձած Թորանը բանակ ճանապարհող Տիկին Սիրանուշը գրկում է Հովհանեսին ու փոխանցում վերջին հորդորները։ Թող քեզնից օրինակ վերցնեմ բոլորը, բոլորն է ծառայում են, բոլորն է գնում են, մինչև վարչապետի տղաները, մինչև Դավիթ Տոնոյանի տղերն են ծառայում են, դել ծառայեցավ։ Գիտակից կյանքը արտերկրում անցկացրած Հովհանեսը ինքնաթիռ էլեկտրիկ մեխանիկ է։ Գերմանիայի Avionic Straubing ընկերությունում աշխատանքի տարիների փորձ է կուտակել։ Պատասխանատու է եղել ինքնաթիռների էլեկտրական սարքավորումների սարքին լինելու համար։ Լինի 7 հավակայանում թե տրիշկային փորձարկումների ընթացքում ստուգել, հարկեղած դեպքում էլ նորոգել է ամերիկյան ռազմական ուղղաթիռները։ Երկար ժամանակ արդեն ուզում էի գայ, ուսումից պատճառով երկար տևեց, բայց վերջիվերջո որոշեցի, որ ուսումից հետո անպայման պետք է հետ գամ։ Մենք մեր ազգին պետք է կայնենք, ոնց որ ասես պահապան, ոչ մեկ էլ չի անի բացի մեզնից, մեր սերունդից։ Այն շատ ուրախ կլինեմ, որ սա կան։ Ինչ վերաբերում է ծառայության անցնելու առաջին տպավորություններին, ապա Հովհանեսը խոստովանում է, միակ զգացմունքը, որ ապրում է, հպարտությունն է։ Որ ես օրը հասավ էլի, իմ երազանքների օրը հասա, որ ես հիմա Հայաստանում եմ, հետ եմ եկել, գնում եմ ծառայել։ Նշված ժամին ու ըստ կարգի Հովհանեսը ներկայանում է տարածքային զինկոմիսարիատ, անցնում վերջին բուժզնումն ու ստանում զինկոմիսարիատի աշխատակիցների բարեմաղթանքները։ Քեզ բարեցարացնում։ Շնորհակալություն։ Ամբողջ։ Շնորհակալություն։ Որդու զինվորագրվելու արեթով հուզված, բայց հպարտ մայրը, Տիկին Լիլիթը, խոստովանում է, ինքը ի սկզբանե սատար է կանգնել որդուն, անտակուցիացել բարեկեցիկ կյանքը թողնելու և հայրենիքում ժամկետային ծառայության անցնելու որդու որոշմամբ։ Երբեք չեմ հետ պահել։ Երբ որ ապրիլյան պատերազմը եղավ, ինքը ընդհանրապես այդ ժամանակ էր, որ կարել որ գար Հայաստան հետ, բայց տարիքը իրա չներեց, դեռ անչափահաս էր։ Ինձ թվում է իրան այս վերջերում ավելի շատ հետ բերեց հենց ծառայության համար մի զինվորի խոսակցությունը մահից առաջ, ապրիլյանի ժամանակ։ Ինքը որ այդ լսեց, նստած տխուր շատ, ասեց, ես պիտի գնամ։ Ահա և հրաժեշտի պահը, բոլորը շտապում են փոխանցելու վերջին խորհուրդները, կրկախառնվելու, մաղթելու բարի ու խաղաղ ծառայություն։ Հովհանեսն ու մյուս զորակոչիկները հերթով բարձրանում են ավտոբուս ու ճանապարհային ոստիկանության աշխատակիցների ուղեկցությամբ շարժվում դեպի հանրապետական հավաքակայան։
Հավաքակայանում ամեն ընթանում է համաձայն հաստատված գարկի ու ժամանակացույցի։ Զորակոչիկները անցնում են ֆլյուրոգրաֆիան ու ջերմաչափումը, ստանում անվանապիտակներն ու ներկայանում ընտրական հանձնաժողովին։ Հետո գալիս է նաև առաջին զին համազգեստը փորձելու պահը։ Հովանեսը հագնում է համազգեստն ու նկատում. Всё, սկսվում է էլի արդեն։ Ուրախ եմ շատ։ Այս ֆորմով մենք ապացուցում ենք, որ մենք սաղ միասին հավասար ենք, ոչ մեկը ոչ մեկից լավը չի, այն մեկը լավ շորհակած չի, այն մեկը վատ։ Մենք հիմա սաղ հավասար ենք, ոչ մեկ ինչ-որ ձևով յուրահատուկ չի դառնում, էլի բանակում, սենց ասեմ։ Էդի շատ լավ է, որ տղա երեխան իմանա էլի էդ ինչա։ Հովանեսը անկեղծանում է, տարակուսում է, երբ ծառայության համար հայրենիք վերադառնալու իր որոշման հիմնավորմանը վերաբերող հարցեր է լսում։ Ասում է հարկ է լինում բացատրել, ինչ կա այստեղ հայրենիքում, որը չես գտնի ցանկացած բարեկեցիկ արտերկրում։ Հայկական ջիգարը, հացի համու հոտը, ոնց են ժողովուրդը շփվում իրար հետ, ընտանիքին մոտիկ եմ։ Եթե տենց ու ընդերի կյանքը չիմանալով իրանք մտածում են, որ Եվրոպայում, ոչ թե միայն Գերմանիայում, այլ Եվրոպայում շատ լավ է։ Ճիշտ չի։ Ընդերը պետք է աշխատես, եթե պետք է երկու գործ պետք է վեկալես, որ աշխատես, ոնց որ ես եմ աշխատել ուսումից հետ։ Շուտով գալիս է նաև վիճակայության պահը։ Բոլորի նման Հովանեսն էլ է մոտենում բարձրաձայն ընթերցում է այն զորամասի պայմանական համարը, որտեղ կրելու է հետագա ծառայությունը։ Վիճակայունից հետո ծնողներին ու նրանց արդեն իսկ զինվորագրված տղաներին տրվում է մի քանի րոպե բաժանման ու շնորհավորանքների համար։ Բոլորը հուզված են, սակայն նաև հպարտ։ Այսօրվանից իրենց որդիները զինվորներ են, իրենք հայրենիքի պաշտպանների ծնողներ։ Տղեն զինվորը դարին չես։ Սկավիտ լավ բան։ Շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ, ազնվությամբ, ճիշտ է, շատ կկարոտեմ, բնականաբար, ոնց որ բոլոր ծնողները, բոլոր մայրերը, բայց շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ, կասեմ, որ հալալ է իրանը, որ ամեն ինչ տղեց ընդեղ, ընկերները, դպրոցը, աշխատանքը, բայց այս պարագայում ինձ թվում է հայրենիքից կարևոր ոչ մի բան չկա։ Ներսես Սիվանյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։Գերմանաբնակ Հովանեսն արդեն հայկական բանակի շարքային է։ Այս օրերին Զորամասում սերտում է զինվորական այբուբենն ու շարային պատրաստություն անցնում բոլորի հետ ու բոլորի նման։ Նրա կողքին հազարավոր նորեկներ կան, որոնք պատրաստվում են երթվել մի քանի շաբաթից։ Զինակոչիկները Զորամաս մտնելուն պես արդեն նորակոչիկ են, առաջին օրը ծանոթանում են մշտական տեղակայման վայրին, հանգստի գոտիներին, մարզադաշտերին, ճաշարանին ու զորանոցին։ Միջև հանդիսավոր երթումը նրանք մարզվում են շարահրապարակում Զորամասի կենտրոնում։ Նորակոչիկներին դիմավորում նրանց հետ դասընթացներ են անցկացնում նաև ավագ զինակիցները, սերժանտները։ Նրանք են սովորեցնում կրտսեր ընկերներին զինվորական կարգով քայլել, պատվի առնել, շարք կանգնել։ Մեր նկարանող խումբն այս շաբաթ անմահացրել է բանակի նոր հերթափոխի ակտիվ մարզումների կարևոր դրվագները։ Ոչ թե դժվարությամբ, այլ մեծ սիրով ու ոգևորությամբ ծառայության առաջին երկու շաբաթների ընթացքում նորակոչիկ Անթանեսյանը հասցրել է լիարժեք ինտեգրվել զինվորական կյանքին, կենցաղին ու կարգապահությանը։ Ամեն օր ավելի շատ ու շատ ոգևորվածությամբ եմ ես լցվում, եւ քանի որ զինվորը տրամադրված է, զինվորը պատրաստ է ու գիտակցում է, նա ավելի շատ հագեցվածություն է ստանում, ավելի շատ բավականություն է ստանում, քանի որ սիրում է այն, ինչ անում է։ Բանակային օրագրի դասագրքային կանոնները դեռ նոր է սերտում, սակայն արդեն համոզված է, զինվորական կյանքը անփոխարինելի դպրոց է, հետաքրքիր ու հագեցած երկու տարի ինքնակրթվելու, ավելի հասուն ու կարգապահ դառնալու համար։ Պարոն կապիտան, Շարքային Անթանեսյանը ներկայացել է ձեր հրամանով։ Առանց կարգապահության բանակը բանակ չի լինի, հնարավորինս մեր սպայական անձնակազմը իրենց ուժերը չեն խնայում իրենց գիտելիքները մեզ փոխանցելու համար, ու կարծում եմ այդ գիտելիքները շատ մեզ անհրաժեշտ են ու հետագայում էլ գործնականում ընդհանրապես մեզ շատ պետք են գալու։ Բանակը նաև առողջ ապրելակերպ վարելու հնարավորություն է, ուստի ֆիզիկական պատրաստությունն էլ զինվորական առօրյայի կարևոր բաղադրիչն է ու պարտադիր պահանջը։ Այն կոփում է մարմինը, զինվորին դարձնում ավելի ուժեղ ու դիմացկուն։ Շատ մեծ տեղ եմ հատկացնում ֆիզիկական պատրաստության պարապմունքներին, քանի որ կարծում եմ, որ ցանկացած զինվոր պետք է ավելի բարելավի, ավելի առաջընթաց գրանցի իր ֆիզիկական պատրաստությունում, քանի որ ինչքան ավելի զինվորները լինեն ուժեղ, ավելի ճկուն, դրանով հանդերձ մենք ունենանք ավելի մարտունակ, ավելի պատրաստված բանակ։ Միքայելի եւ Զինուժի շարքերը համալրած մյուս նորակոչիկների ծառայության առաջին ամիսները նաեւ շարային պատրաստության դասաժամերով են հագեցած։ Փորձառու սպաներն ու ջոկի հրամանատարները տղաներին ուսուցանում են շարային վարժությունները ճիշտ ու համաչափ կատարելու ձևերը, ուղղում յուրաքանչյուրի քայլն ու կեցվածքը։ Եմ Արտասյան Տիգրան,
приехал из России. Նորակոչիկների շարքում քիչ չեն նաև արտերկրից Հայաստան վերադարձած երիտասարդները, նրանցից մեկն էլ Տիգրանն է։ Տեսախցիկի առաջ դժվարանում է խոսել, սակայն մեկ կարևոր միտք այնուամենայնիվ շեշտում է. Для меня честь служить для своей родины. Այս լսարանում էլ զինվորները ծանոթանում են համազորային կանոնադրությանը, իրենց իրավունքներին ու պարտականություններին։ Սպայական կազմը ներկայացնում է զորամասի պատմությունը, ծառայողական առօրյայի ու կարգացուցակի մանրամասները։ Բոլորը ծառայության գալիս են տրամադրված, պատրաստված, ու ամենակարևորը գիտակցում են ինչի համար են հակել այդ համազգեստը։ Այսինքն իրանք պատրաստ են ծառայելու հայրենիքին և լիարժը գիտակցում են, որ ամեն ինչ պետք է լինի բարձր մակարդակի։ Շատ հպարտ եմ, որ ծառայում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ու ցանկությունս նաև, որ նմանվեմ մեր բարձրագույն սերժանտներին, մեր սպաներին նմանվեմ ու ուզում եմ դառնամ լավ զինվոր։ Ինչպես ճիշտ արթուկել համազգեստը, կարելի է ընդհանուրից ու հարդարել անկողինը։ Զինվորական կենցաղի տարերն ու առանձնահատկությունները շատ են, դրանք պետք է սովորել հաջորդաբար ու առաջնորդվել սահմանված կարգով ու ժամանակացույցով։ Օրվա կարգացուցակի պահանջներին համապատասխան նորակոչիկների առօրյան ինտենսիվ մարզումներով ու պարապմունքներով շարունակվում է մինչև երեկո, երիտասարդ մարտիկի դասընթացը սերտելու և շաբաթներ անց արդեն գործնականում հայրենիքի պաշտպանի առաքելությունը ստանձնելու համար։ Տղաներն իրար կողք կանգնած են մեկ ընտանիքի պես սիրով ու համերաշխությամբ և ամենակարևորը մեծ եռանդով ծառայելու պատրաստակամությամբ։ Սա չգրված օրենք է ոչ միայն զորամասում, այլև դիրքերում, որտեղ այս հատկանիշների կարևորությունը հատկապես ընդգծվում է առաջադրված մարտական խնդիրները կատարելիս։ Շարքային Ալեքսեյան, հակառակորդի կոմից ոչ մի շարժ չեմ նկատել, դիտորդ Շարքային Ստեփանյան։ Մեր խնդրին տիրապետում ենք լիովին, օրվա ցանկացած ժամի դիտարկում ենք հակառակորդի ցանկացած շարժ։ Կարևորը տղաների տրամադրությունը բարձր է, մենք միշտ պատրաստ ենք մարտի, միշտ զգոն ենք։ Դիրքում հանգիստ է, մարտական հերթապահությունը շարունակվում է համաձայն հաստատված կարգի։ Յուրաքանչյուրն իր խնդիրն է կատարում քաջ գիտակցելով։ Հարաբերական անդորը խրամատում խապուսիկ է և պետք է մշտապես սովորել, մարզվել և վարկյան անգամ չկորցնել զգոնությունը։ Սա նաև փորձառու դիրքապահների գլխավոր հորդորն է բանակի շարքերը համալրող նորակոչիկներին, որոնք ամիսներ անց նույնպես դիրքեր են բարձրանալու և սահման պահելու։ Ըրձասերժան Գրիգորյան, պատրաստ է մարտի։ Ես խորհուրդ կտամ մեր նոր զինվորներին, որ բանակում ինձ սովորացնում են, նորմալ սովորեն և բարձրանան դիրքեր, իրանց հայրենիքը պահեն, քանի որ մեր հողն է, մեր ջուրն է։ Չտերտեն ջան, պին դնեն որպես տղամարդ էլի, ծառայությունից հետո արդեն լիովին տղամարդ կլինեն, կզգան ծառայությունից առաջ, ծառայությունից հետո տարբերությունը։ Հովհաննես Պարաշյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։ Այս օրակոչի ընթացքում են շարունակվել Պաշտպանության նախարարության առաջարկած այլընտրանքային ծրագրերը։ Ես եմ ծրագրի մասնակիցներն արդեն հայտնի են, հերթագրվել են և պատրաստվում են մեկնել մարտական հերթապահություն իրականացնող զորամասեր։ Եվս մեկ ծրագիր ոչ միայն շարունակվում է, այլև կատարելագործվում։ Խոսքը պատիվ ունեմ ծրագրի մասին է, որի մասնակիցները հնարավորություն են ստանում սովորել բուհում և հետո միայն զորակոչվել, բայց ոչ թե շարքայինի, այլ սպայի կարգավիճակում։ Ռազմաքաղաքական ղեկավարությունը ներկայացրել է նոր կարգը շահառուներին և սկսել ցանկացողների գրանցումը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Օրեր առաջ միաձայն և առանց առարկությունների կառավարություն հավանության արժանացրեց պատիվ ունեմ ծրագրով տարկետման իրավունք տրամադրող օրենքում փոփոխություններ կատարելու որոշմանը։ Դրամաձայն մասնավորապես նախատեսվում է տարկետման իրավունք ստացող քաղաքացիների ընտրության համար հիմք ընդունել նրանց ուսումնառության ընթացքում կամ ընդունելության քննությունների արդյունքներով հավաքած միավորները։ Սովորողի համար մոգի առնվազն 70%, դիմողի համար ընդունելության քննությունների դրական միավորումների առնվազն 75%, առանց ընդունելության քննությունների ընտրված դիմողների համար թեստի առնվազն 75%։ Բացի այդ, տեսակի հրամանատարների պատրաստության ծրագրով պայմանագրային զինվորական ծառայության անցնելու 3-ամյա ժամկետը փոխանվեց 2 տարի 3 ամսով։ Դրանով էապես բարձրացվեց պատիվ ունեմ ծրագրի գրավչությունը, փոխարեն խստացվեցին պայմանները։ Համ վարչապետ, մենք գնացել ենք այդ քայլին, որովհետև մեր համար նաև միջին մասնագիտական կրթությունն է կարևոր, հետագայում կրթական մակարդակը մեր ենթասպայական, կրսերի ենթասպայական կազմի կբարձրանա։ Ծրագրով նախատեսված քննական շեմը ախտարած տղաները այս շաբաթ հյուրընկալվեցին Պաշտպանության նախարարությունում, ծանոթացան պայմաններին ու կնքեցին երկուստեք պարտավորություններ ու արտոնություններ ամրագրող պայմանագիրը։ Այստեղ լավագույն ընկետը, որ կա, այն է, որ տարկետում կա, տարկետում է ոչ թե ինչ-որ բանակի խնդիրը, այլ որ նույն ինտենսիվությամբ ինչ-որ պարապել ես, նույն բանով շարունակում ես, երբ որ գնում ես բանակ, հետ ես գալիս, արդեն մի քիչ ուրիշ ձևա լինում ու կարող է այդ նույն բանով չկա
բանասովորես, ինչ որ առաջ են։ Ծրագրի պատասխանատուները գովանակությամբ են փաստում, օրենքում տեղ գտած փոփոխությունների շնորհիվ գրավչության հետ միաժամանակ մեծացել է նաև դիմորդների քանակը։ Պաշտպանության նախարարության պատվերով նախատեսված 350 տեղի համար դիմել շուրջ 450 քաղաքացի, որը ապահովում է մրցակցություն, մասնավորապես մեծ է մրցակցությունը բժշկական մասնագիտություններով ընդունելության համար։ Պատիվ ունեմ ծրագրով արդեն իսկ ընդգրկված տղաները նկատում են, սա ոչ միայն ուսումնառությունը առանց երկամյա դաթարի շարունակելու, այլև հետագա զինծառայությունը մասնագիտական ուղղվածությամբ, այսինքն առավել նպատակային կրելու հնարավորություն է։ Հիմա որ գնայի որպես շարքային էի գնալու ու իմ մասնագիտությամբ ինչ որ օգուտ չէի կարողանալու տալ մեր հայ զինվորներին, սենց ավելի ուրախ եմ, որ կարողանում ինչ որ բանով օգտակար լինել։ Առասարակ հայրենիքի ապագա պաշտպանները վստահ են, շնորհիվ պատիվ ունեմ ծրագրի առաջիկա ծառայությունը կանցնի առավել հագեցած, բովանդակալից ու հետաքրքիր։ Շատ պլաններ ունեմ ու սպասումներ ունեմ, շատ լավ։ Շատ լավ, հուսով եմ, որ լավ է լինելու, լավատեսությամբ ենք լսված։ Ներսես Սիվանյան, Անդրանիկ Արթանյան, Զինուժ։ Նկարանոխումն այս շաբաթ այցելել է Բերքաբեր։ Հայ դիրքապահների թիկունքում գտնվող այս համայնքում առաջինն են լսում հակառակորդի կրակոցները, երբեմն հենց կրակահերթի տակ են հողմշակում տուն կառուցում, երեխաներին դպրոց ճանապարհում։ Հայաստանի հեռավոր համայնքները պարզապես սահմանամերժ չեն, սահմանապահ են, զինվորի կյանքով ու ժամանակացույցով ապրող բնակիչներով, անհրաժեշտ պահին անմիջապես առաջնագիծ մեկնելու պատրաստակամությամբ։ Նրանք կրակոցի ձայնը լսում են սովորականի պես, առանց խուճապի և սարսափի, երբեմն նույնիսկ փոքրինչ տագնապում են, երբ հակառակորդը երկար ժամանակ լռում է, թվում է վտանգն ավելի է մեծանում։ Թե ինչպես են ապրում սահմանագծին, պատմում է Արման Բայրամյանը։ Բերքաբերը մեր հայրենիքի հյուսիսարևելյան սահմանագոտու յուրահատուկ բնակավայրերից մեկն է։ Այստեղ սահմանագոտին ուրվագծվում է ոչ միայն լեռներով և հովիտներով, սահմանն այստեղ ջրային է։ Երկու պետությունների ջրբաժանը խորհրդային միության տարիներին կառուցված ջրամբարն է։ Ջրամբարը նախատեսված էր ոռոգելու հայկական Բերքաբերի և շրջակա Նոյեմբերյանի շրջանի և Իջևանի նախկին տարածած շրջանի գյուղերի և բավականին մեծ ազրբեջանական հողերի համար նախատեսված էր։ Հենց այս տարիներին էլ հինավուրց գյուղը ստացավ իր նորաթուխ անվանումը՝ Բերքաբեր։ Գյուղացիների խոսքով փոքրիկ գյուղը մերձակա բոլոր բնակավայրերին կարող էր ապահովել գյուղամթերքով, մրգերով ու հացահատիկով։ Ուրեմն նախքան պատերազմը մեր գյուղը մեր շրջանում հայտնի էր որպես լավագույն գյուղ, բերքատվությամբ, առատայգիններով։ Խորթային տարիներին հայ գյուղացու աշխատասիրությունից օգտվեցին նաև հարևան հանրապետության գյուղերը։ Կարճ ժամանակում Բերքաբերցիների օգնությամբ ադրբեջանական բնակավայրերը նույնպես ծածկվեցին արտու այգով։ Հայերի թեթև ձեռքով ջրամբար շրջապատող գյուղերը վերածվեցին Բերի և Պտղաբեր համայնքների, զարգանում էր առևտուրը, սերտանում էին հարաբերությունները։ Գյուղում այդ առաջներում ծառ գոյություն չի ունեցել, երևի մի հատ թթի, երկու թթի հազիվ ուներ, որ գարունը սկսվել է արդեն մեր օնքը լրիվ իրենց գյուղերը թութ են բերել, գիլաս են բերել, լցրել են, ձիերին նստել, բարձել, բերել, շատ լավ հարաբերությունների մեջ են եղել։ Սակայն խաղաղ շրջանն ընդհատվեց 88-ից սկիզբ առած հայատեսության քաղաքականության հետևանքով, պատերազմը հասավ նաև ջրամբարի մերձակա տարածքներ։ Շատ խաղաղ կերպով ապրում էինք, գարուներ, մարդիկ դաշտերում աշխատում էին, մեկ էլ հանկարծակի սկսվեց կրակոցներ։ Գյուղը ռմբակոծվել անընդհատ։ Միջին հաշվով մեկ րոպեի ընթացքը մեկ արկ է ընկել, թե հրթիրային, թե տանկից, թե թնդանոցից, թե ականատերից։ Իսկ գնդացիրային կրակոցը եղել է մշտական։ Բերքաբերը հրետակոցում էր հենց Բերքաբերցիների շնորհիվ զարգացած հարևան գյուղերից, և սեփական գոյության պաշտպանության խնդիրը դարձավ հրամայական։ Տեսա, օդում կրակում են հենց լճի այդ պլատինի վրա, ասի Երևան, տես ինչ ազդանշան այս, թե մերոնք են, օգնություն են խնդրում։ Արդեն ադրբեջանցիք մոտենում են պլատինին,
կանայց մենք հեռացրել են գյուղից, ավելի ապահով տեղեր, բայց բուն տղամարդիկ մնացել են միջև վերջ։ Մենք սկսել ենք պաշտպանական ամրություններ, հերթապահություններ սահմանում։ Բերքաբերցիները չկոտրվեցին, ընդհակառակը մեկ բնույթ դարձան, ինքնապաշտպանություն կազմակերպեցին։ Գյուղում կազմավորվեցին հերթապահության ջոկատներ փոքր, ասենք մինչև 10 հոգանոց։ Հլա դեր չի կարելի ասել մարտական հենակետել, բայց ասենք այնտեղ հատվածներ կային, որ վտանգավոր էր, այնտեղ ասենք այդ ջոկատները բաժանվում էին խմբեր ու հերթապահություն է ստանում։ Սպառազինվազությամբ և զինտեխնիկայով հարուստակարակորդին դիմակայելու համար ստեղծվեցին պայթուցիկներ և նռնակների արտադրություն։ Այսօր տեսեք մենք ինչով ենք կռվել եղել, ես ասեցի ինչով ենք կռվել եղել թուրքական արդյական զենքերի դիմաց։ Այ, տեսեք, ինքնաշեն նռնակներն ա, որովհետև զենք չկար, ոչ մի բան չունեինք։ Այս ժամանակ, որ այս զենքերով մենք կռվելիս էինք, ունեցել ենք միայն որսորդական հրացան սահմանափակ փամփուշներով։ Առաջ ասում էին, վերքաբերը ափսեի մեջ դրված մի բան ա, որ ադրբեջանցիները կարան հեշտ վերցնեն, բայց ադրբեջանցիները չկարողացան մեր գյուղը մտնեն։ Մենք այնքան հզոր էինք, այնքան ուժեղ էինք, այնքան օգնող ձեռքեր եկան վերևից, որ մեր գյուղը պաշտպանեցին։ Պատերազմն ավարտվեց, սակայն մինչև հիմա էլ ջողազի ջրամբարի ամբողջական օգտագործումը հնարավոր չէ, ոչ մեր և ոչ էլ ակրագորդի համար։ Այգիների մեծ մասը չորացավ ջրամբարի երկու ափին էլ։ Այս ջրամբարը տենում ես 45 միլիոն խորանակ մետր ջուր ա կուտակված, երկու շրջաններ օգտվում։ Ժամում 16,000 խորանարդ մետր ջուր ենք մղել այս ջրամբարից, ռոկման։ Ուր են, չկա, լրիվ վերացել ա, հանհետացել ա։ Այսօր ջրամբարը չի օգտվում, ոչ մեկը, պրոստը գեղեցկություն ա, դա կարելի ասած, ոչ մեկը չի օգտվում, ջուրը մնում ա, որոշակի թեթևակի ձկնորսության։ Չնայած բոլոր այս տարիներին հարևան երկրի թշնամական գործողություններին չփոխվեց ամենակարևորը՝ վերքաբերը կանգուն է, ապրում է իր առօրյա հոգսերով ու ապագայի լավատեսական ծրագրերով։ Այստեղ ապրող մարդկանց ոչինչ չի խանգարում լիարժեք կյանքով ապրել, այսինքն եթե նույնիսկ կրակում են, ձեր համար կարող է զարմանալի թվա, բայց մարդիկ իրենց առօրյայով ապրում են։ Առաջնագիծը Բերքաբերից հեռու է 750-ից 1000 մետրով, սակայն անտեսելով հակառակորդի գրակայարդերը, գյուղացիները շարունակում են զբաղվել այգեգործությամբ, ընտանիքներ կազմում և իրենց կյանքը կապում միայն հայրենի հողի ու գյուղի հետ։ Հիմա մեր գյուղի երիտասարդությունը բոլորը լծված են աշխատանքի, լճի երկարությամբ հողամասեր են վերցրել, նասոսներ են դրել, հողը մշակում են, այգի են գցել, բանջարեղեններ են մշակում, առանց վախենալու։ Հակառակորդի նշանառության տակ գյուղացիները այստեղ զբաղվում են հասարակի աճեցմամբ, Բերքաբերի արտերում բերքահավաք են։ Վտանգի մասին հարցերին գյուղացիները հստակ պատասխան են տալիս։ Զինվորի թիկունքը պետք է բնակչություն լինի, մեր սահմանը պաշտպանող զինվորների առաջին հերթին։ Եթե բնակի չստեղեղավ, ապրեց, զինվորի թիկունքը կայելա համար է, այն ժամանակ մեր սահմանները պինդ կլի։ Գյուղապետի խոսքով առաջնագծում նույնիսկ կարճ ժամկետ հանդարտության վայրին ամբողջ Բերքաբերի կրկին լեզվում է աշխատանքի, ճանալով ամեն օր արդարացնել իր անվանումը։ Ընդամենը մի 150 մետր կողմ ասեմ, եթե տենակ մարդիկ կպել են հողին, հողակապություն են անում, այգիներ են հիմնում։ Մարդիկ ներդրում են կատարում, չեն վախենում, հույս ունեն, այսինքն ապագայի հետ պլաններ կա։ Երկարաժամկետ ծրագրեր, այգի հիմնել ես դա երկարաժամկետ եմ համարում, քանի որ ինքը 3-5 տարի հետո ա սկսում արդյունք տալ, մարդիկ իրենց հողին կպած են, այսինքն հավատում են։ Բարև ձեզ երեխաներ։ Փոքրիկ գյուղում գործում է մանկապարտեզ, նորոգված սենյակներում դաստիարակների զգողությամբ փոքրիկ բերքաբերցիները այստեղ խաղում են, նաև առնում կյանքի առաջին դասերը։ Սահմանապահ գյուղի հոգեբանությունը չի անցել նաև երեխաների կողքով, շատերն արդեն այս տարիքից ընտրել են ապագա մասնագիտությունը։ Զինվոր դառնում ես, որ ինչ անես։ Հենց այս նպատակով ու առաքելությամբ յուրաքանչյուր Բերքաբերցին գիտակցում է իր գյուղի շեն պահելու կարևորությունը, նաև իր դերը սահմանի վրա ու առաջնագծում։ Մենք գիտենք, որ ընդեղ ունենք մարդիկ, ովքեր սահմանին պինդ կանգնած են, ու այդ սահմանին պինդ կանգնած մարդիկ էլ գիտեն, որ այստեղի բնակիչները պոտենցիալ զինվորներ են, ցանկացած պահի իրանք միանգամից շատ արագ րոպեների ընթացքում կդառնան մարդիկ ու իրենց հետ միասին կմարտնչեն
առաջնագիծը մենք ենք, միշտ պատրաստ ենք պաշտպանել մեր սահմանը։ Ես սահմանամերձ, ես սահմանապահ, մենք ենք առաջնագիծը ու պաշտպանում ենք, ստելապրելու ենք մինչև վերջը։ Տարածքի յուրաքանչյուր անհարթություն, հենակետ կամ ուղղակի դիրք այստեղ ունի իր պատմությունը։ Յուրաքանչյուրում մարտեր են տարվել, թափորը հայորդ ու արյունը։ Սահմանը հիմա էլ ողջ է, այն ապրում է և ունի իր դիմագիծը։ Արման Բայրամյան, Լուզյա Տերասվածատրյան, Ձինուշ։ Շարունակում ենք թողարկումը։ Այս պահին առաջարկում եմ ծանոթանալ շաբաթվա լրահոսին համառոտ և մեկ տեսաշարով։ Հուլիսի 16-ին կայացել է նախարար Դավիթ Տոնոյանի հանդիպումը Հայաստանում գտնվող Միացյալ Թագավորության կառավարության հաղորդակցության ծառայության փորձագետների խմբի անդամների հետ։ Փորձագետների խմբի Հայաստանացի նպատակը տեղեկատվության և հաղորդակցության ոլորտում ազգային կարողությունները ծրագրային ձևաչափով զարգացնելու հեռանկարները մեր երկրի պետական կառույցների հետ քննարկելն է։ Պաշտպանության բնագավառում հայ-ամերիկյան գործակցության առնչվող հարցերը քննարկել Դավիթ Տոնոյանը Հայաստանում ԱՄՆ արտակարգ և լիազոր դեսպան Լին Թրեյսիի հետ հանդիպմանը։ Ամփոփվել են նաև նախկինում իրականացված միջոցառումների արդյունքները և ծրագրերի հետագա ընթացքը։ Այս շաբաթ պաշտպանության նախարարն ընդունել է նաև Հայաստանում Միացյալ Թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Ջուդիթ Մարգրետ Ֆարնորթին և Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի ղեկավար Նատալիա Վուտովային։ Քննարկվել են Մեծ Բրիտանիայի կառավարության ֆինանսավորմամբ Երևանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի կողմից իրականացվող մարդու իրավունքները և կանայք Հայաստանի զինված ուժերում ծրագրի մեկնարկին և իրականացման առնչվող հարցեր։ Զրուցակիցները կարևորել են ծրագրի շարունակումը։ Հուլիսի 19-ին էլ Դավիթ Տոնոյանը հանդիպել է ճգնաժամերի կառավարման նախաձեռնության Հովանու ներքո ձևավորված միջազգային փորձագետների խմբի անդամների հետ։ Մտքեր են փոխանակվել աշխարհի տարբեր անկյուններում ավարտված և շարունակվող զինված հակամարտությունների համատեքստում հրադադարի մեխանիզմների, դրանց մշտադիտարկման կառուցակարգերի և կարգավորման վերաբերյալ։ Խորհրդաժողով Պաշտպանության նախարարության վարչական համալիրում զինված ուժերի գլխավոր շտաբի պետի գլխավորությամբ օրակարգում զինված ուժերի անձնակազմի սննդի կազմակերպման գործընթացը և բարելավման ուղիներն էին։ Հուլիսի 16-ից 19-ը Հայաստանում էր ՆԱՏՕ-ի հեռավար տեղաբաշխված ուսուցման ոլորտի փորձագետների խումբը։ Ռազմաուսումնական հաստատությունների դասախոսական կազմի համար ՆԱՏՕ-ի փորձագետներն անցկացրել են հեռավար դասընթացի ստեղծում և զարգացում խորագրով գործնական դասընթաց։ Եվ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում անցկացվել է 2019 թվականի շրջանավարտների հետագա ծառայության վայրերի ընտրության վիճակահանությունը։ Սահմանված կարգով համալսարանի շրջանավարտները վիճակահանության միջոցով ընտրել են այն զորամասերը, որտեղ շարունակելու են հետագա ծառայությունը։ Շնորհավորելով շրջանավարտներին, Պաշտպանության նախարարի տեղակալ Գաբրիել Բալայանը ապագա սպաներին մաղթել է խաղաղ և անվտանգ ծառայություն։ Վերջին շրջանում ռազմաքաղաքական մեկնաբանների ուշադրության սևեռակետում ռուսական S-400 զենիթաարտիլերային համալիրների Թուրքիա առաքումներ։ Սակայն Հորմուզի նեղուցում ամերիկա-իրանական լարվածության հերթական բռնկումը ստվերում թողեց ռուս-թուրքական 2.5 միլիարդանոց գործարքը։ Այս և այլ թեմաների մասին միջազգային ռազմաքաղաքական լրահոսում մեկ տեսաշարով։ Ամերիկյան ռազմանավը իրանական անօթաչու սարք է խոցել դրոնների ոչնչացման նորագույն համակարգի միջոցով, տեղեկացրել է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը։ Բոքսեր դեսանտային նավը զինված է եղել Light Marine Air Defense Integrated System համակարգով, որը համադրում է էլեկտրոնային սարքավորումները ռադիոլոկացիոն կայանի գործառույթների հետ, թշնամու անօթաչուները գտնելու և խոցելու նպատակով։
Իսկ իրանական կողմը հերքել է լուրը, փոխարտ գործնախարար Սեյեդ Աբաս Արաքչին հայտարարել է, որ ամերիկյան բոքսերը սխալմամբ սեփական անօթաչու սարքն է խոցել։ Պաշտոնական Նյու Դելին հայտարարել է իսրայելական Spike ATGM-ի ձեռքբերման գործարքի կասեցման պատճառը։ Հնդկաստանի պաշտպանական հետազոտությունների կենտրոնը նախապատվությունը տվել է իրիսկ մշակած զենքին, սակայն ըստ Սպուտնիկ գործակալության կես միլիարդ դոլարի պայմանագիրը չեղարկելու պատճառը իսրայելական Spike-ի անսարքությունն է։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հրապարակել է S-400 զենիթահրթիռային համալիրի տարերը Թուրքիա մատակարարելու կադրերը։ Դրանցից երևում է, ինչպես են համալիրի բաղադրիչներով բեռնված մեքենաները տեղափոխում զինատեսակը դեպի AN-124 ինքնաթիռները։ Ռուս-թուրքական գործարքի գումարը կազմել է 2.5 միլիարդ դոլար։ Վաշինգտոնը կիրականացնի Թուրքիայի դեմ պատժամիջոցների փաթեթ ընդունելու սպառնալիքը։ Դոնալդ Թրամփի խորհրդականների թիմը դիտարկել է պատժամիջոցների 3 փաթեթ։ Արդեն հայտնի է դարձել, որ Միացյալ Նահանգները հրաժարվել է Անկարայի մատակարարել 5-րդ սերնդի F-35 կործանիչներ։ Ամերիկյան Ստրեդֆորդ հետախուզության մասնավոր կենտրոնից հայտարարել են, որ գտել են ռուսական S-400 զենիթահրթիռային համալիրների գլխավոր խոցելիությունը, որոնք Թուրքիայի նախագահ Էրդողանը վերջերս աշխարի ամենահզորագույն հոփ համակարգեր էր անվանել։ Կենտրոնի աշխատակիցների կարծիքով S-400-ը ուժեղ է, սակայն այն չի կարող դիմակայել զանգվածային հարձակման դեպքում, եթե համակարգերը հակահրթիռային պաշտպանության այլ միջոցներ չունենան։ Թուրքիան սկսել է Լապա 2 հակաահաբեկչական նոր գործողություն Իրաքի հյուսիսում։ Գործողությանը ներգրաված են ցամաքային ռազմական տեխնիկա, մարտական ուղաթիռներ, անօթաչու ինքնաթիռներ։ Լապա 2-ն ուղղված է Իրաքի Հաքուրք շրջանում քրդական խմբավորումների ենթակառուցվածքների ոչնչացմանը։ Գործողությունը սկսվել է հուլիսի 12-ից։ Թուրքիան պատրաստվում է լայնամասշտաբ գործողություն իրականացնել Սիրիայի տարածքում Եփրատից արևելք ընկած հատվածում։ Այս տարածաշրջանը վերահսկվում է Միացյալ Նահանգների հովանավորյալ սիրիական ժողովրդավարական ուժերի կողմից, որոնց հիմքը սիրացի քրդերի պաշտպանական ջոկատներն են։ Դրանց Անկարան ընդգրկել է ահաբեկչական կազմակերպությունների ցանկում։ Թուրքիան ցանկանում է օգտագործել Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև հարաբերությունների սրվելու պահը, որին այժմ ուղված է Վաշինգտոնի ողջ ուշադրությունը։ Զարուհի Ռշտունի, Զինուշ։ Բանակում այս շաբաթ անցկացվեց զինվորական ծառայության անվտանգությանը վերաբերող համաժողով, որին մասնակցում էին Բարսասիջան սպաներ, ստորաբաժանումների հրամանատարներ։ Գիտաժողովի նպատակը զինծառայողների անվտանգությունն ապահովելու, միջանձնային խնդիրների կարգավորումներ ներդնելու համար նոր լուծումներ գտնելն է։ Բարձրաստիճան սպաները զեկույցները ներկայացրել, խոսել իրենց մտահոգությունների մասին ու մատնանշել այն թիրախային ուղղությունները, որոնք փոփոխությունների կարիք ունեն։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարությունը վերջին տարիներին մեծ ջանքեր է գործադրում զինվորների ու սպաների ծառայության պայմաններն առավել անվտանգ դարձնելու ուղղությամբ, նպատակ ունենալով բացառելու ոչ մարտական և նվազագույնի հասցնելու մարտական կորուստները, զինծառայողների վիրավորվելու և հաշմվելու դեպքերը։ Սակայն այդ խնդրում լիարժեք արդյունավետության հասնել դեռևս չի հաջողվում, ինչի հետևանքը հաշվետու ժամանակահատվածում արձանագրված դեպքերի պատահարների վիճակագրությունն է։ Այս խնդիրների շուրջ քննարկումներ կազմակերպելու ու դրա արդյունքում զորամասերում արդյունավետ աշխատանքներ կատարելու ներմիտված այս շաբաթ հրետանային ուսումնական զորամասում զինված ուժերի գլխավոր շտաբի զորքերի ծառայության և զինվորական ծառայության անվտանգության ապահովման վարչության անցկացրած անվտանգության օր զորամասի կազմով մեթոդագործնական պարապմունք փորձի փոխանակումը։ Պատահական չեր ընտրված հրետանային ուսումնական զորամասը, որովհետև առաջին կիսամյակի արդյունքների ամփոփմամբ զորքերի ծառայության լավագույն ցուցանիշներ ունեցող զորամաս էր հանդիսանում։ Ուսուցանվենք ինքներս, ուսուցանենք մեր ենթականներին, դրանով նվազեցնենք անվտանգության ռիսկերը զորային օղակում, կարգախոսի ներքո ներկայացվեց զորամասում անվտանգության օր միջոցառման կազմակերպման առանձնահատկությունները, որպես պատահարների կանխարգելման, ուսուցողականության բարձրացման գրավական, բացազատված ուսումնական կետերում անցկացվող պարապմունքների միջոցով ցուցադրվեց միջոցառման դասական տարբերակով անցկացնելու մեթոդիկան, ներկայացվեցին առօրյա զինվորական ծառայության առանձնահատկությունները։ Ինչքան ուսուցանված լինենք ու կարողանանք մեր ենթակա ուսուցանել, այնքան բնականաբար անվտանգության ռիսկերը կնվազեցնենք, ինչին զուգահեռ կնվազի դեպքեր պատահարների զինված ուժերում։
Ըստ գնդապետ Արա Պետրոսյանի զինվորական ծառայության ռիսկերի, դրանով իսկ պայմանավորված դեպքեր պատահարների նվազեցում հնարավոր է արձանագրել միայն այն դեպքում, երբ պահպանվեն զինվորական ծառայության անվտանգության պահանջները, ամրապնդվի կարգապահությունը, զինծառայողներն առաջնորդվեն համազորային կանոնադրությունների պահանջներով և որ առօրյա կյանքում զինված ուժերի կանոնադրային պահանջների կիրառումը յուրաքանչյուր զինվորականի համար դառնա կենսակերպ։ Զավեն Մաթևոսյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուր։ Եթերում զինուժներ բանակային շաբաթվա գլխավոր իրադարձություններով։ Հետևեք մեզ նաև վիրտուալ հարթակներում բանակային նորություններին ծանոթացեք Facebook-ում և Instagram-ում։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ է, ուղիղ մեկ շաբաթ անց, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։